Հայհոյել է, վիճաբանություն է տեղ ունեցեղ միայն նրա համար, որ իրենք տեսանյութ են հրապարակել, որ մանկապարտեզներից մեկը լավ նորոգված չէ։ Այսինքն թաղապետը միայն դրա համար իրեն իրավունք է վերապահում հայհոյել։ Ավելի ներողություն, որպես լրացում, զանգահարել եւ սպառնալիքներ է հնչեցրել։ Քիչ առաջ փորձեցինք հենց թաղապետից այդ մեկնաբանություն, որևէ բառ շարժեց, ավելին երևի, չգիտեմ ինչ եղավ, միջոցառմաններ չմասնակցեց, հեռացավ այդ հարցից։ Դուք ինչպես եք զանգում։ Գիտեք, ես 3 տարի քաղաքապետարանի տարբեր աշխատանքների վերաբերյալ նմանատիպ ահազանգեր ստանում եմ եւ տարբեր դեպքերով մենք տենց այդ ահազանգերի հետքերով գնացել ենք եւ մոտավորապես երևի մի 5% դեպքերում իրապես խնդիր է եղել եւ իրապես խնդիր ասելով ինչ նկատի ունեմ, կոնկրետ այդ դեպքը, որը նկարագրում եք, մի մանկապարտեզի մասին է խոսքը, որը քաղաքապետարանը դեռևս չի ընդունել, այսինքն այո, այդտեղ կան խնդիրներ, Երևանի քաղաքապետարանի շինբարեկարգման վարչությունը դեռևս գումարը չի վճարել ամբողջությամբ եւ այդ խնդիրների լուծման ճանապարհն է շինարարին, տեղ հսկողին եւ մնացածին աշխատացնելը, ինչը անում է Երևանի քաղաքապետարանը։ Այդպես անելով մենք 3 տարի բոլոր այն տարբեր հատվածներում շինարարության վերաբերյալ մտահոգությունների մասին բարձրաձայնումները շտկել ենք տվել։ Այսինքն երբեք, հələ երբեք այդպիսի դեպք չի եղել, որ մենք աշխատանքը փակած լինենք, ընդունած լինենք ու իրականում դրա մասին այդ բարձրաձայնումը իրականություն դուրս գա։ Հիմա եկեք հասկանանք արդեն ինչ, քանի որ նաև ենթադրում եմ, որ այդ աշխատելաոճը ամբողջական իր արդյունքը չի տալ, այսինքն այդ ամեն ինչի մեջ շատ մեծ սուտ կա, շատ մեծ ստի չափաբաժին կա։ Այսինքն երբ որ դու հասկանում ես, որ քաղաքապետարանը այդ աշխատանքը չի ընդունել, ու ամեն անգամ դու գնում ես այն հատվածներում, որտեղ Երևանի քաղաքապետարանը դեռևս աշխատանք չի ընդունել, բարձրաձայնում ես այդ աշխատանքի խնդիրների մասին, պարզ է, որ Երևանի քաղաքապետարանն էլ ինչ որ մի տրամաբանական Բայց դա հեսա կավարտեմ։ Բայց այն պահի դրությամբ, երբ որ արդեն անցնում են անձերի բարոյականությանը, վիրավորանքներին, կներեք, բոլորն էլ մարդ են, բոլորն էլ կարող է ինչ որ արդեն նյարդերը տեղի տան ու մի բան էլ մյուս կողմը ասի, մի բան էլ ավել ասի։ Ու սրանից հետո, ժողովուրդ ջան, կներեք, ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ, ով մտածում է, որ ինքը անձ վիրավորելով պատասխան չի ստանալու, դա չարաչար սխալվում է։ Բա երբ թե ձեր հայրը Օպելի վարորդներին համբալ անվանեց, ինչու մինչև հիմա անգամ դատական հայցերի չի ներկա, նիստերին չի ներկայանում, պարոն Ավինյան, այդ դեպքում նորմալ էր։ Գիտեք, ձեր օրակարգերը, հարգելիներս, ես առաջարկում եմ, դե ձեր օրակարգերը, Պարոն Ավինյան, բայց ես չեմ վիրավորում, ընդդիմադիրների հետ բարձր ասում եմ, սիրելիներս, ձեր օրակարգերը գնացեք մեր ընդդիմադիր գործիչների հետ զարգացրեք, իմ հետ Պարոն Ավինյան, դուք նշում եք, որ չհանձնված մանկապարտեզի որակն են անդրադառնում, ցույց տալիս ընդդիմադիրները, իսկ երբ ասֆալտապատում եք իրականացնում եւ հաջորդ տարի այդ ասֆալտապատված հատվածում կրկին փոսալցումներ է արվում, կրկին բյուջեից գումար է հատկացվում։ Որտեղ 50 կիլոմետր, հիմա մեկնաբանեմ, 50 կիլոմետր, կներեք, Երևան քաղաքի ճանապարհների երկարությունը դուք գիտեք ինչքան է։ Մենք նախորդ տարի 50 կիլոմետր միջին նորոգման աշխատանքներ ենք արել Երևան քաղաքում, այդ 50 կիլոմետրին էլ տերմոպլաստով գծանշումներ ենք արել։ Խնդրում եմ, ինձ տարեք, ցույց տվեք այս 50 կիլոմետր ասֆալտապատման աշխատանքների վրա եղած փոսերի վերաբերյալ խնդիրները։ Ես նախորդ տարվա, ես այսպես ասեմ, հարգելիներս, ուրեմն ամեն տարի, այո, Երևան քաղաքում նաև անձրևներով, առատ անձրևներով պայմանավորված տարբեր հատվածներում ասֆալտի վիճակը գնալով ավելի վատթարանում է, ենթակառուցվածքով նաև մաշվող ջրի խողովակները կոյուղիներով, այո, ճանապարհների վիճակը գնալով վատթարանում է եւ այո, Երևանի քաղաքապետարանը հիմնարար լուծումներ է տալիս։ Հիմա իհարկե փոսալցման աշխատանքները մենք մեկ ամիս հետո ամբողջը կանենք, կավարտենք, ամբողջը, ամբողջ քաղաքով կանենք, կավարտենք, էլի ժամանակավորապես այդ հարցի մասին կմոռանանք, էլի հաջորդ տարի գարնանը որոշ չափով կվերադառնանք, բայց ամեն ինչ համեմատության մեջ է պետք տեսնել, կներեք, Նախորդ տարի այս ժամանակ շատ ավելի մեծ ծավալի խնդիրներ ունեինք, շատ ավելի մեծ ծավալի աշխատանքներ ունեինք անելու, այս տարի ծավալները էլի կան, բայց նույնը չեն։ Հաջորդ տարի էլ ավելի քիչ ա լինելու, այն մյուս տարի էլ ավելի քիչ ա լինելու, ու այդպես շարունակ։ Մեր առաջ տեղացած հորդառատ անձրևը էլի նույն հեղեղների էր վերածել Երևանը։ Լավ, սա առաջին դեպքը չէ, այս պատմությունը անդադ կրկնվում է։ Ամեն անգամ տեղացած ձնից հետո, անձրևից հետո Երևանը քաոսի է վերածվում։ Այդ խնդիրը լավ, ինչու չի կարողանում լուծվել։ Ընդ որում, նշենք, Էլի ամեն հեղեղից հետո նման մի վիճակ է ստեղծվում Երևանում։ Մարդ կներեք։ Ամեն անգամ Չէ, բայց ձեզ են ոնց որ կանչում։ Ամեն անգամ տեղացած անձրևից հետո օրեր առաջ էլ տեսանք, Երևանը քաոսի է վերածվում, մարդիկ չեն կարողանում մեքենա Մի րոպե վերջացնենք։ Վերջացնենք, խոսեք։ Գնացեք աննակության, Պարոն Ավինյան, դուք կիսում եք Մի րոպե թող պատասխանի հարցին հետո։ Լավ, Մի հատ ամփոփ վերջը, էլի կներեք։ Ինչու այս հարցը չի կարգավորում, որ ամեն անձրևից, ամեն ձնից հետո Երևանը մի քաոսի է վերածվում, չէ, այս մարդիկ չեն կարողանում երթևեկել։ Ժողովուրդ ջան, կներեք, ամենայն հակառակ, մենք հələ Երևանի քաղաքապետարանը կլիմայական փոփոխությունների դեմ իր լիազորությունների շրջանակում մեծ գործիքակազմ չունի։ Ես ուզում եմ բոլորին տեղեկացնել, անձրևների քանակը Երևան քաղաքում ավելանում է եւ գնալով ավելանալու է եւ դա ընդհանուր պայմանավորված է աշխարհում կլիմայով փոփոխությամբ։ Այսինքն, կներեք մի րոպե։ Ամեն տարի մենք ունենալու ենք ավելի շատ անձրև եւ համապատասխան գործողություններ պետք է, Ժողովուրդ ջան, կներեք։ Պարոն Ավինյան, մի հարց։